Աստված օրհնի ձեզ։ Ձերնես ով ուզում Հիսուսի ասած անի կամ Հիսուսի ասածով ապրի։ Լավ է։ Շատ մարդիկ ուզում են Հիսուսի ասածով ապրել, Հիսուսի խոսքը կատարեն։ Լավ եք մտածել։ Բացեք Մատթեոս 5:44-ը։ Ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարի արեք ձեզ ատողներին եւ աղոթք արեք ձեզ չարչարողներին եւ ձեզ հալածողների համար, որ դուք էլ լինեք ձեր հոր որդիները, որ երկնքում են։ Որովհետեւ եթե ձեզ սիրողներին սիրեք, ինչ վարձ կունեք, որովհետև նույնը անում են մեղավորները, մաքսավորները։ Հիսուսի խոսքերը այստեղից է, հենց իրան ասում, բայց ես ասում եմ ձեզ։ Դրա համար հարցրեցի, ուզում եք Հիսուսի ուզած անեք, ասած անեք, ասեց սիրեք ձեր թշնամիներին։ Համաձայն եք։ Ամեն։ Ձեզ անիծողներին օրհնեք։ Քանի անգամ ես օրհնել քեզ անիծողից երես։ Իրոք սրտանց էլի։ Ոչ թե սրտանց, որ ուզել ես ընկնի պոեզի տակ, ոտքը կտրվի, ընկնի մեքենայի տակ մեռնի, բայց շուրթերով օրհնել ես։ Ոչ թե որ սրտանց ուզել ես, որ ինքը մահանա, տները ծախի, ձեր դեմի հարևանից գնա, ձեր դիմացը չապրի։ Կամ բարեկամիդ, կամ հարազատ, կամ երեխայի։ Ինչքան ես ուզել ու շատ եմ, ինչքան ես ուզել, որ մահանա, գնա, օրի աչքից ես, տուն չգաս, ինչքան ես ուզել, որ քո ամուսինը չլիներ ազատ ապրեիր, ինչքան եք ուզել սրտանց, բայց շուրթերով ուրիշ բան, շուրթերով Տեր ջան, խնդրում եմ ազատ ագրի սրան, հանի սրան, պրծնի, մեղքից դուրս գա, Աստվածաշունչը Հիսուսն ասում, սիրեք ձեր թշնամիներին, օրհնեք ձեզ անիծողներին, բարի արեք ձեզ ատողներին, աղոթք արեք ձեզ չարչարողների եւ ձեզ հալածողների համար, որ որդիկ լինեք ձեր հորը, որ երկնքում է։ Ձերնես գիտեք հետաքրքիր է, որդի լինել հորը, որ երկնքում է, մեկ ապաշխարության աղոթքով ենք դառնում։ Դու ես իմ հայրը, Հիսուս, դու ես իմ Տերը, ների մեղքերը, всё, այսօրվանից Աստված քո հայրն է։ Ու Հիսուսը գալիս է փակագծերը բացում է, ասում է, որ դու այդ աղոթքը արեցիր, շատ լավ էր, որ ուզեցար հայրը երկնային քո հայրն էլ լինի, շատ լավ արեցիր, բայց որպիսի ուզում է, որպիսի երկնային հայրը համաձայնվի քո հայրը լինի, պետք է օրհնես քեզ անիծողին։ Ոնց Հիսուս ջան, այդ խոսքերով չպրծանք, չվերջացինք, երբ որ ասցինք դու ես մեր Տերը, դու ես մեր Փրկիչը, ների մեր մեղքերը։ Վերջի դու այլևս իմ Տերը, արդեն իմ Տերը չես, իմ հայրը չի երկնային հայրը։ Այո, հայրն է, բայց որդիներ այսպիսի բաներ պետք է անեն։ Ինչպիսի սիրենք մեր թշնամիներին, մեզ անիծողներին օրհնենք, բարի անենք մեզ ատողներին։ Բարի արեք ձեզ ատողներին։ Քանի անգամ ես դու ինքդ քեզ պատասխանել պետք չի։ Քանի անգամ ես, երբ որ քեզ ինչ որ մեկը ցավացրել է, քանի անգամ ես իրան բարի արել։ Քանի անգամ ես ինչ որ բան ծրագրել, բարի անես։ Այս վերջերս մի հատ դեպք պատմեմ, բանը։ Մեր առաջարկի արևանը ամեն ինչի վրա խոսում է։ Մենք է ղշաբում ունեինք, ղշեր ունեինք, խուշերին վերացրեցի, չեմ սիրում ես խուշ, պապաս ապայել, աղբերս ապայել, հավ էինք պավ, այս հավերի մեկ դուրը բացում եմ, գարաժում է, դուրը բացում եմ, մեծ տերիտորիա ունենք գարաժ, բացում եմ, դուրս են գալի այդ հավերը տեղ կամ բան, գարաժը բացում եմ, մեքենան անում, հավերը փակում են, ման են գալի տեղ, քջուջ են անում, այս հարևանը խոսում, ամեն ինչի վրա խոսում է մեր հարևանը, ամեն ինչի վրա։ Ես էլ այդ օրը դուրս եկավ մեքենան հանեի, ինձ ասեց բան, Արտուր ես հավերին էլ մի հանել, իստեղ սաղ քջջում են բան են անում, հայա թե դուրս ասի խնդիր չկա, ասի Մարգոտ տա, բայց ամեն ինչի վրա խոսում ես, լավ էլի ասի։
մի քանի օր չհանեցի, մի օր վերցրեցի, բանը, իրան երշիկ, հրփերշիկներ, լիքը լցրեցի ցելոֆանի մեջ, տարա տվեցի։ Հիմա այս մի կողմից բարկությունը սա գալիս։ Դե որ կարած չէ, մենք կարանք խոսքով մարդուն ուտենք, կարանք չէ, ձևերը գիտեք, չէ, աշխարհից ենք եկել, չէ, լավ է, թե չենք կարող, թե չգիտենք, լավ է կարանք, չէ, գալիս է այդ բորբոքվածը, ուզում ես մի քանի բան ասես, նայեցի աչքի մեջ, ասի լավ էլի Մարգոտ տա, ասի դու էլ ամեն ինչի վրա խոսում ես, հարց չկա, չեմ հանի։ Ու տարա երշիկներ տվեցի, բան, հրփերշիկ, երշիկ ցելոֆանով, sense մտքովս անցա տանեմ տամ ու օրհնեմ իրան, բա։ Ես տարա տվեցի հաջորդ օրն էլ թե երբ էր, արդեն ազատ հավերին հանում եմ ֆրֆրում։ Ես չկաշառեցի սերներս, անկեղ բանը Աստված սրտից դրեց լավություն, այնքան դժվար էր իրան նորից ճպտալ, իրան նորից լավ բան անել, բարի բան անել, բայց հաղթեցինք։ Ձերներս իրականում եթե մեզ սիրողներին մենք սիրենք վարձք չենք ունենա, ոչ մի վարձ չենք ունենա։ Այսօր մի փոքր ուզում եմ մի բանի մասին խոսամ, որ մարսենք մարդկանց մեզ չարություն արածները։ Գիտես, այնքան դժվար է, որ մարսես այն մեկի արածը, որ քեզ ցավացրել է։ Ես այս վերջում Facebook-ով էլ ուղիղ եթեր էի մտել, գիտես, ասում եմ մարդիկ կլինեն, որ իրականում իրանց ճշտից դրդված, իրանց սահմանների, իրանց կարգուկանոնի ճշտից դրդված քո ճիշտին կկպնեն, քո ճշտին կվնասեն, քո ճշտին մի փոքր ձեռք կմեկնեն։ Բայց սա չի նշանակում սիրելիս, որ դու հարձակվես իր վրա։ Ես ուրեմն մի օր այս վերջերս ինչ որ բան եղավ, ցենց ուզեցան կպնեին իմ ճշտին, իմ իրականությանը, իմ բանին։ Ու գիտեք հետաքրքիրը որն է։ Մի անգամից ես մի հատ բան բարձանում, լնայի չեմ ուզում շատ մանրուքները պատմեմ, մանրուքների մեջ խորանամ, բայց հաղթանակից մեջ եմ ուզում խորանալ։ Այն ինչը որ ինձ էր պատկանում, այն ինչը որ ինձ պետք է հասներ, կամ իմներ, հա, ինչ որ մարդ իր ճշտից դրդվելով, իր կարգուկանոնից, իր օրենքներից դրդվելով, ուզում էր այն ինչ որ ինձ էր պատկանում վերցնել իրան, չվերցնել իրան, քչացնել։ Ես ասում եմ լավ ինչի համար, եւ որ ասում եմ որ մեղքիս համար։ Ու Աստված ասեց, լսի Արտուր, եթե դու իրան չներես, դու իրանից բարձր երբեք չես լինի։ Նայ, եւ անկեղծ եմ ձեզ ասում ծերերներս, եթե մարդը քեզ վատություն է անում, եթե մարդը քո ոտը տրորում է, եթե մարդը քեզ ցավացնում է, կպնում է քո ֆինանսներին, կպնում է քո հաջողություններին, կպնում է, ուզում են մի խոսքով, որ բոլորը այս մակարդակին են, ուզում են դու ինչ որ բարձր մակարդակի ես, ուզում են քեզ բերեն բոլորի մակարդակին հավասարացնել։ Նայ, ոչինչ, որ իրանք ուզում են բոլորի մակարդակին քեզ հավասարացնեն։ Ու նորմալ է, գիտես, որ ինչ որ մեկ ուզենա քեզ բերի այս մակարդակին հավասարացնի։ Ու իրա մոտ կստացվի, եթե դու չներես իրան։ Եթե դու իրան ներես, դու վեր կլնես այդ մակարդակից, իրա պատկերացրած մակարդակից ու քո եղած սահմաններից էլ ավելի վեր կբարձրանաս։ Ու գիտես, այսպես ասեցին, որ այսպես պետք է անենք, այսպես պետք է անենք որոշ բաներ, ասես մի տեսակ եղավ, մի տեսակ ներսս բան եղավ, ու ես ընդհանրապես ես սկսում եմ գնում եմ աղոթում եմ ու ոչ մեկի հետ չեմ կիսում, անգամ Արփինեին չեմ կիսում, այդպես բաները ոչ մեկի հետ չեմ կիսում, գնում եմ սկսում եմ Աստծո հետ, ինձի ուտում եմ, իմ մեջ ինձ ուտում եմ, գնում եմ Աստծո հետ եմ կիսում, ես ուզում եմ ամեն ինչ անեմ Աստծո զորություն առնեմ, որ հասկանամ դիմացինի արածին նկատմամբ։ Փորձում եմ դիմացինի ասածը հասկանալ։ Գիտես, ձեռք չի տալիս, որ հասկանաս, ասեմ ձեզ, հա, օրինակ, եթե պետք է ունենայիր խոսքի օրինակ, այսքան ինչ որ բան ունենալու ես այսքան ինչ որ բան։ Այսինքն ամբողջ գաղափարը ձեռք չի տալի, որ դու ընդունես իր ճիշտը։ Բայց դու կարող ես հասկանում ես, այնց անես, որ դա չիրականանա։ Բայց լինելու է կռվի, պատերազմի, հարցերի, չգիտեմ ինչի միջոցով։ Ոչ խաղաղության միջոցով։ Քեզ ես ցույց տալու, քո ուժեղությունն ես ցույց տալու, բայց մեզ պետք է մեր խոնարհությունը ցույց տանք։ Ուրեմն հետաքրքիր բան եղավ։ Եկա, սկսեցի աղոթել, սկսեցի մտածել, մի քիչ դժվար է, գիտես, մեջդ պայես ու չխոսած։ Ես вообще խոսածող մարդ եմ, ասեմ ձեզ, խոսածող մարդ եմ, ասող մարդ եմ, բայց երբ որ Աստված ասում է պետք է մարսես, պետք է մարսեմ։
Շատ դժվար է մարսելը, բայց շատ օրհնված է մարսելը։ Որովհետև ես չեմ մարսում, որովհետև ես խեղճ մեկն էի, ինչ ասես գլխից բերեցի։ Այլ ես մարսում եմ, որովհետև ձերներս, որովհետև Հիսուս ինձ ասում է պետք է մարսես էսի։ Պետք է ստեղ սիրուն անցնես։ Այս փորձությունը պետք է գեղեցիկ անցնես։ Որտեղ ես գիտեմ, ինքը եկել է, որպեսզի իմ գալիք հաջողություններին ձեռք գցի։ Գալիք հաջողություններին կանգնացնի իմ գալիք հաջողությունները։ Ես այսօր կկորցնեմ ինչ-որ բան, հիշեք։ Ես այսօր կկորցնեմ ինչ-որ բան, ինչ ինձ ձեռք չի տալի կորցնեմ։ Ես հետո ավելի խորը կվկայեմ սրա մասին, պրոստե փուլերով եմ գնում, հրաշքների եմ սպասում, հա, փուլերի եմ գնում, հետո ավելի մանրամասը կվկայեմ, բայց ուզում եմ մարսելու պահ սովորացնեմ ձեզ։ Մենք պետք է մարսենք մարդկանց մեզ նեղացնելը, մեզ վնասելը։ Կարողանանք սա տանել, չգիտեմ, տանել, ավելի շատ հայերեն այդ բառը տանել, բայց մարսելը ավելի լավ է։ Ու հասկանում ես, այսպես նայում եմ Աստվածաշնչյան մի քանի տեղեր նայում եմ, օրինակ տեղերն եմ հանել, առիթ լինի հեսա կկարդամ, Հովսեփը մարսեց, երբ որ իր հանդեպ այդպիսի բաներ արեցին։ Դու տեսնում ես Հովսեփը հանկարծ իր հանդեպ արածի փոխարեն ինքը կրկնապատիկը հնարավորության ժամանակ աներ իրանց գլխին։ Չարեց Հովսեփը։ Հնարավորության ժամանակ անգամ Աստվածաշնչյան Ծննդոցի 40-15-րդ խոսքում կա, ասենց երկուսը միասին էս ասում, որովհետև իրականում գողացվեցա ես եբրայցիների երկրից եւ այստեղ էլ երբ որ բանտում էր եւ այստեղ էլ մի բան չեմ արել, որ ինձի գուբն են նետել։ Գիտեք, այնտեղ եղբայրները նախանձեցին, իրան գցեցին գուբը վաճառեցին, այս մի տեղն է Պետապրեսի կինը դուրս եկավ շնանալու ցանկության, հա մերժեց ու գլխին սարքեցին, բանտը նստացրեցին։ Երկու դեպքում էլ ինքը մեղավոր չէ, ինքը ճիշտ է, բայց մենք ստեղ ոչ թե պետքա նայենք, թե իր գլխին ինչ արեցի, այլ պետքա սովորենք իր գլխին անելուց ինքը ինչպես արձագանքեց։ Ու ես տեսնում եմ, որ մարսողներից մեկը այդ ամեն ինչը նեղությունը մարսողներից մեկը, չարությունը իր հանդեպ մարսողներից մեկը լավ օրինակ Հովսեփն էր։ Ու գիտեք, երբ որ տեսավ իր եղբայրներին, իր եղբայրները խառնվեցին իրար, ինքը ինչ ասեց, լսի, դուք մեղավոր չեք, հանգիստ դուք մեղավոր չեք, այն որ դուք ոտս տրորում էիք, դա նրա համար էր, որ ես պետքա բարձրանայի մի նոր մակարդակի, ուղղակի այդ ժամանակ ես պետքա լուր մնայի։ Ուղղակի այդ ժամանակ ես պետքա Աստծուն վստահեի, ուղղակի այդ ժամանակ ես պետքա աղոթեի, այդու որ երեխաս, այդու որ ամուսինս, այդու որ հարևանս կամ բարեկամս, որ դու ինձ ցավացնում ես քո արած մեղքերով կամ քո արած սխալներով, այդ ժամանակ ես պետքա աղոթքի մեջ լինեի, ոչ թե հակահարված տայի քեզի կորցնեի ընդհանրապես։ Ու շատ շատերս խառնվում ենք իրար այդ ժամանակ ու հակահարված ենք տալիս ուժով ու զորությունով ենք առաջնորդվում, հակահարված ենք տալիս մեր դիրքը, մեր իշխանությունը օգտագործում ենք, տապալում ենք ուղղակի դիմացինի, հետո տեսնում ենք կորցրեցինք այն ինչ որ ունեինք, բայց ուզում էինք փրկեինք անկեղծ ասած։ Մարսենք մարդկանց սխալները, երբ որ մեր հանդեպ անում են սերներս։ Սա շատ ուժեղ ստամոքս է, ունեցեք Հիսուսյանով, այս հոգևոր ստամոքսը ես մաղթում եմ բոլորիդ։ Այնպիսի ստամոքս ու այնպիսի հյութեր ստամոքսային ունեցեք հոգևոր, չգիտեմ, էդի չեմ ուզում բառեր մանգամասեմ, հենց տիպը հենց էս է։ Այնպիսի հոգևոր ստամոքս ու այնպիսի հոգևոր հեղուկներ ունենանք, որպեսզի լափի ու մարսի մեր դեմ արած չարությունները մարդկանց։ Երկրորդ մարդկանցից մեկը դուք գիտեք Աստվածաշնչյան, դուք գիտեք, որ Դավիթն էր։ Դավիթը կարողացավ մարսել Սավուղի արածները։ Երբ որ Սավուղը ոչինչ չէր արել, ասում է ինչի համար ես առաջի Թագարած 24-ի 10-րդ խոսքն ասում է Սավուղին, երբ որ բռնեց չսպանեց մի խոսքով, հետո լավ Սավուղին ասում է ինչի համար ես մարդկանց խոսքին ականջ դնում, որ ասում են թե ահա Դավիթը քո չարությունն է ուզում, ահա այսօր քո աչքերը տեսնում են, որ Տեր այսօր քարայրի մեջ քեզ իմ ձեռքը մատնեց եւ ասեցին, որ քեզ մերցնեմ, բայց ես քեզ խնայեցի եւ ասեցի, ես իմ ձեռքը դեպի իմ տիրոջը չեմ մեկնի, որովհետեւ նա տիրոջ օծյալն է։ Դավիթը մարսել էր ու մարսում էր Սավուղի արածները իր հանդեպ, սիրելիներս։
Ես չգիտեմ ներել բառն էի օգտագործում ու եթերի ժամանակ ասում եմ երբ որ ներում ես կարողացի նաև մարսել, բայց իրական ներումի մեջ մարսելը կիրառվում է, մարսելը կա իրական ներման մեջ։ Այսինքն եթե ներես չմարսես, հավասար է չներելուն։ Գիտես, շատ հեշտ է ներելը, հա, ճակերտավոր սկզբնական։ Բայց մարսելը դժվար է։ Դու կանգնում ես, ով որ քո հանդեպ սխալ արել, դու կանգնում ես, ասում ես կներես, կամ ասում ես ես քեզի ներել եմ, բարիշում ես, պաչում ես, գնում ես տուն, փակում ես այդ թեման, գնում ես տուն, մեկ է քնելուց գալիս է։ Բայց այդ քո հանդեպ այդ ոնց վերաբերվեցի։ Մի հատ դու չէիր կարող ասել, անենց գեղեցիկ խոսքեր ա բերում, որ սաղ կյանքներս միգուցե չենք օգտագործել։ Անենց նախադասություններ ա բերում, քիչ ամնում զանգես ու շատերը զանգում են, գայթակղությանը չեն դիմանում։ Զանգում այդ նույն մտքի բերած բառերը անգիր կրկնում են դիմացինին։ Կամ խոսում են կամ հանդիպման, նկատել եք միտք ա գալի հանդիպման ժամանակ նույն մտքերը անգիր ասում ես դիմացինին։ Նկատել եք։ Ուրիշ վաղ միտ գա մեկին նա բարություն արա մոռանում ես, ասում ես իրեք օրա մտքիս մեջ ես, որ քեզ պետք է զանգեի։ Բայց այդ ժամանակ անգիր այդ բառերը նկատել եք։ Մենք պետք է մարսել սովորենք սիրելիներս։ Շատ ուժեղ բան եմ ասում սա։ Մենք շատ ուժեղանանք հոգևոր, երբ որ կարողանանք մարսել ուրիշների չարությունը մեր հանդեպ, ուրիշների սխալները մեր հանդեպ։ Արեք անկեղծ լինեմ, եթե ես դառնամ իր ընկերը կամ իր ընկերուին, իմ դերից դուրս գամ իր ընկերը իր ընկերուին դառնամ, ինքը պատմի, ես իրան ճիշտ եմ ընդունելու։ Ես դառնամ այս մեկի ընկերը գամ, ինքը պատմի ճիշտ։ Ինչ եմ ուզում ասեմ, երկուսի կողմից երբ որ նայում ես ամեն մեկը իր ճշտի անկյուն ունի, որտեղ ինքը կարում է բացատրի թե դա ինչու է արել, սա էլ կարում է բացատրի այդ թե ինչու է ինքը նեղացել։ Իհարկե, ընդհանուր դատավորը Քրիստոսն է Աստվածաշնչում գրած է, մենք կկարդանք ընդհանուր դատավորը Քրիստոսն է, որ մենք պետք է հանձնենք դատը Քրիստոսի ձեռքերի մեջ։ Ունենք Աստվածաշնչում այդ տեղը կա Աստվածաշնչում այստեղ կա Հռոմեացիների 12-րդ խոսքն է 12-րդ գլուխն է 14 խոսքից ձեզ հալածողներին օրհնեցեք եւ մի անիծեք, մեկին չարի տեղ չար մի հատուցանեք, ամեն մարդկանց առաջին բարի խորհուրդներ ունեցեք։ Սիրելիներս, սրանք բանաստեղծություններ չեն, որ պետք է ասենց անգիր իմանանք անցնենք առաջ ու որոշներս անգիր գիտենք։ Սրանք գրականության բանաստեղծությունները չեն, որ մենք պետք է անգիր իմանանք։ Սրանք իրականում մեզ վերաբերվում, ես ձեզ ասեմ, եթե ուզում ես լավ քրիստոնյա լինես, Հռոմեացի 12-րդ գլխի 2-րդ մասից է կարդեմ։ Կարդա ինչ է պահանջվում ինձանից ու քեզանից, նենց անտիր բաներ է ասում առաքյալը։ Հռոմեացի 12-րդ գլխում կբացես տունը կկարդաս, եթե կուզենաս կամ կհիշես։ Մեկին չարի տեղ չար մի հատուցանեք, ամեն մարդկանց առաջին բարի խորհուրդ ունեցեք։ Եթե որքան ձեզանից է կախված, մարդկանց հետ ամենքի հետ խաղաղություն ունեցեք։ Ձեր անձերի համար վրեժխնդրություն մի արեք։ Ստեղ ասում է նայ, քո անձի համար, քո հանդեպ, տենց վարվեք, դու էլ տենց վարվես իր հանդեպ։ Մի արեք։ Ես այնց սիրուն կարամ ես սաղ ասեմ, որտեղ ես անցել եմ։ Մի քանի օր առաջ սրա մեջով անցել եմ, այնց սիրուն անցկացրեց Աստված ու անցնում եմ ու ասում եմ, տեսնես, սրանից լավ հաճույք կա, որ մարդուն ներես։ Մարդուն հասկանաս, մարդուն օրհնես, մարդու դրության մեջ մտնես, ասես, դե հիմա եթե իրա ճիշտն է։ Կարևորը ես չնեղվեմ, եղանամ։ Լուրջ եմ ասում, հաղթող ես լինում։ Իրանք հետո ես չեմ ուզում sense կոպիտ ասեմ, իրանք հետո մի ցածր մակարդակից քո հետ շփվելու են։ Շատ փոքր մակարդակից քո հետ շփվելու են, զղջալով, այդ ամեն ինչի համար ուզենալով բարի բան անեն քեզ, բայց իհարկե դա քեզի պետք չի, որ իրան գան ընկնեն քո ոտքերի, դա սխալ դրդապատճառ է։ Բայց նայեք շարունակությունը։ Ձեր անձերի համար վրեժխնդրություն մի արեք։ Սիրելիներ, այլ բարկության տեղ տվեք, որովհետև գրված է վրեժխնդրությունը իմն է, ես հատուցում կտամ, ասում է Տերը։ Նայեք, երբ որ դու վրեժխնդիր չես լինում մարդկանց հետ, վրեժխնդրությունը տալիս ես Տիրոջ ձեռքերի մեջ։ Իհարկե, մենք Հովնանի օրինակն էլ հեսա կնայենք, ոչ թե Հովնանի պես պետք է Տիրոջ ձեռքերի մեջ տանք ու անպայման ուզենք, որ Տերը պատժի իրանց, որովհետև ասում է 40 օր մնացել, որ ձեզի հեսա վերացնելու Աստված։
ու իր սրտի դրդապատճառը ոչ թե նա էր, որ ապաշխարեն Նինվեի քաղաքի ժողովուրդը ապաշխարեն, այլ իր նպատակը սա էր, նա սրանց վերաստատ որ վերջանան, այս ինչ են անում իրանք։ Իսա կարդանք, եթե ժամանակ լինի։ Վրեժխնդրությունը հիմնահատություն կտամ ես, ասում եմ Տերը, եթե քո թշնամուն սովածա հաց տուր նրան, եթե ծառավա ջուր տուր նրան, որովհետև այս անելով կրակի կայծեր կժողովես նրա գլխի վրա, մի նայեք ինչ լավ ասում, մի պարտվեք չարից, այլ բարիով հաղթեք չարին։ Ու վերջում չի ասում խեղճ մնացեք, ասում է հաղթեք, բայց բարիով։ Նայ քրիստոնյան ինքը պարտվող չի։ Ինքը բարիով ուղղակի հաղթող է։ Ամեն, ոչ թե հաղթող, մեզի շատ սխալ կլինի, ես ասել եմ, էլի ասում եմ, փախեք այն ուսուցիչներից, փախեք այն քարոզիչներից, այն ծառայողներից, որոնք ձեզ հպարտություն կսովորացնեն։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, տեղից ամբողջ աշխարհը մեզ հպարտություն է սովորացնում։ Փախեք այն ծառայողներից, որ քո եսդ կբարձրացնեն։ Եթե անգամ շատ տեղեր դու ճիշտ ես, բայց գնում ես ինչ-որ ծառայողի մոտ, ծառայողը ասում է ոչինչ, ների թող գնա բան, քեզի չի բարձրացնում, հլա արի տենակ հետո է քեզի բան ասել։ Գիտեք չէ, երեխաները տենց են երես առնում։ Երեխաների եսը մենք տենց ենք բարձրացնում։ Երբ որ իրան ինչ-որ մեկը նեղացրել է, ասում ենք հլա արի տենա հետո է քեզ բան ասել։ Ու մենք իրան երես տալով իրանց եսը բարձրացնում ենք։ Ու հետո իրանց եսի ձեռը կրակն ենք ընկնում, աղոթում ենք Տեր ջան, խոնարհություն տուր, հնազանդություն տուր իմ որդիներին։ Մի խոսքով, երբ որ մենք հանձնում ենք դատը Աստծո ձեռքերի մեջ, Աստված ինձ գեղեցիկ դատ անում։ Հետո գիտես, երբ որ դատը հանձնում ես Աստծո ձեռքերի մեջ, մի սպասի նրանց պատիժը։ Անկեղծ եմ ասում, երբ որ դատը հանձնում ես Տիրոջ ձեռքերի մեջ, հանգիստ կարաս վստահես, Տեր ջան, ուզես ողորմի, արժանի կլինի ողորմելուն, ողորմի, արժանի կլինի պատժելուն, պատժի, արժանի կլինի դատելուն, դատի, արժանի կլինի ազատելուն, ազատի, ինչ գտնում ես, ինչ համարում ես ճիշտ է, դա էլ արա Տեր Հիսուս։ Շատ կարևոր է սա, ոչ թե տանք Աստծո ձեռ, ասենք Աստծուց ստանաս, չէ, մի հատ բան, լավ, իբր թե լավ ճշմարտության համաձայն, բայց անեծք կար։ Աստծուց բոլորս ստանում ենք Աստծուց, չէ, հա? Բայց ինչ նկատի ունենք Աստծուց ստանաս, պատիժ, ու սա անեծք է, ոչ թե օրհնություն, բայց Աստվածաշունչը ասում է ձեզ հալածողներին օրհնեցեք եւ մի անիծեք։ Միգուցե Աստված մի բան գիտի, որ ասում է, ձերներ, ոչ թե ասում է դրանց հետ գլուխ մի դրեք, ոչ թե ասում է գործ չունես արի, այլ հաղթանակ է սովորացնում, ասում է մի հատ օրհնի այդ անիծողի, հա, որ քեզի հալածում է մի հատ օրհնի, հələ կտեսնենք վերջում ով է դառնում։ Ես ճիշտ ասած անկեղծ ասում, ես չեմ ցանկացել, բայց ասեմ ձեզ, ես եկել եմ Աստծուն, մի քանի հոգիներ կային, որոնց հետ աշխարհում խնդիրներ կա, որ չհասցրեցի իրանց տեսնել, բայց ես եկա Աստծուն, իրանք մեռան։ Բայց ինչ լավ է, ես հանկարծ այդ ամեն ինչի մեջ մասնակից չեմ եղել։ Լավ չի, որ իրանք մահացել են։ Ես պատրաստվում էի, որ իրանք հանդիպեի, մի խոսքով իրանք քարոզեի եւ այլ, մի քանիսին հասցրեցի, մի քանիսին չհասցրեցի մահացան։ Գիտես ինչն էր հետաքրքիր, որ ես իրականում պատրաստ էի իրանք օրհնեի, պատրաստ էի իրանք հետ հանդիպեի, շփվեի, փաթաթվեի, մի խոսքով քարոզեի ավետարանը, ոնց որ շատերին այդպես քարոզեցի։ Այդ մարդկանց չհասցրեցի սերներս։ Այդ մարդիկ մահացան, ամեն մեկը տարբեր, մեկը չի դու դաժան մայրով մահացան։ Ասում Տեր Հիսուս, ինչքան կարևոր է օրհնել մարդկանց եւ ոչ թե իրանց մահը ցանկանալ։ Ովքեր որ քո հանդեպ վատ են վարվել, ովքեր որ քեզ ցավացրել են, ովքեր որ քո հետևից սխալ բաներ են արել կամ խոսացել։ Գտնես հարցեր լուծելու հետևից։ Հենա ես ապաշխարեցի, իրանց հարցերը սա լուծվեց, որը ապաշխարեց, որը, չգիտեմ, մահացավ, բայց ես չէի ուզում իհարկե մահանային, բայց եղել է, տես դեպքեր էլ է եղել։ Հալելույա։ Դու ինչ-որ բան ստանում ես։ Ամեն։ Գիտես Աստվածաշնչում գրում է, որ երանելի այն մարդը, որ համբերում է փորձության։ Գիտես, իրականում էս իմ համար փորձություն է։ Ես չեմ փակագծերը բացում ինչ ա եղել, բայց դժվար իրավիճակով անցա, էլի, ասես մտքերի դժվար։ Ու երբ որ քեզի
կպնում են կամ ցավացնում են կամ քո հարցերին են կպնում կամ քո ֆինանսներին են կպնում կամ քո, չգիտեմ, ճշտին են կպնում։ Գիտես, սենց առաջի բանը գայթակղիչ, որ հեսա գնամ հովին ասեմ։ Հովես հարցերը լուծի, նա գցի տեղը սաղի։ Ու գիտես անգիր, որ հովիվը քո կողմից է լինելու, որտեղ էդի դեպ, բայց գիտես ինքան սիրուն արեց Աստված, ուղղակի գիտեք, ես հասկացա մի բան, որ ամենալավ առաջի մեկը որ կա, որ պետք է կիսվեմ, ես դա Հիսուսի հետ պետք է կիսվեմ։ Հիսուսի հետ պետք է անցնեմ։ Ու այդ ժամանակ ես այդ փորձությանը դիմացա։ Ես մի քանի օր տևեց իհարկե, բայց հիմա անկեղծ եմ ասում, ունեն զորացած եմ։ Անենց զորացած եմ, մի հատ անենց ստից բան ա եղել, բայց ինքան ծանր էր թվում ինձ, բայց անցա սրա միջով։ Անցա օրհնելով, անցա ժպտալով, անցա փաթաթվելով, ասի ես քեզ սիրում եմ, անցա եւ այլն, ինչ որ այլ։ Իրանց ինադուել տարան ինչ որ մեկին օրհնեցի։ Ձեներս Հովնանը ինքը չէր մարսում Նինվեի ապաշխարությունը։ Թեև ինքը ներգրավված էր այդ ամենի մեջ, թեև ինքը պետքա քարոզեր, որ այդ երկիրը, այդ քաղաքը ապաշխարեին, բայց ապաշխարելուց հետո ինքը չէր մարսում դա, սիրելիներս։ Կհիշեք այն պատմությունը, այստեղ հանեցին, որ Հովնանի առաջի գլխում ասում է Տերը խոսում է Ամաթի որդի Հովնանին, ասելով վեր կաց գնա Նինվե մեծ քաղաքը եւ քարոզիր նրա դեմ, որովհետեւ նրանց չարությունը վեր է եկել իմ առաջին, այնտեղ գիտենք հելում է փախնում է, հետո կետի փորում է հայտնվում, կետը փսխում է եւ երկրորդ անգամ Հովնանի երրորդ գլխում երկրորդ անգամ ասում է Հովնանին ասելով վեր կաց գնա Նինվե մեծ քաղաքը եւ քարոզիր նրա դեմ այդ քարոզությունը, որ ես քեզ կասեմ, շատ կարեւոր է որ ինչ ասում է դա Եվ Հովնանը վեր կացավ ու գնաց Նինվե Տիրոջ խոսքի աննման, եւ Նինվեի մեծ քաղաքն էր Աստծո համար 3 օրվա ճանապարհ, եւ Հովնանը սկսեց քաղաք մտնել մի օրում, հրաշք եղել, ճանապարհ եւ քարոզում էր, ասում էր. Նայեք, դեռ 40 օր կա, որ Նինվեն պիտի կործանվի։ Քարոզում էր, ու նայ քարոզածի մեջ ինչն է գրած դեռ։ Դեռ 40 օր կա, որ պետքա Նինվեն կործանվի։ Էս էր շեշտադրել։ Հովնան նոր հետ էի հայտություն ստանում։ Նինվեի մարդիկ հավատացին իսկույն, անսպասելի սիրելիներս։ Հովնանից անսպասելի Նինվեն ապաշխարեց։ Հիմա քեզանից անսպասելի քո որդին կապաշխարի։ Ամեն։ Քո պատկերացումից վեր քո ամուսինը կփրկվի կապաշխարի։ Քո կինը, քո երեխան, քո աղջիկը, քո տղան, քո հարևանը, քո բարեկամը, քո հարազատը Անսպասելի քո պատկերացումից վեր ինքը փրկվելու է։ Ոնց որ մեր ծնողներից կամ ձեր ծնողների պատկերացումից վեր այսօր դուք եք փրկված, այտենց էլ ձեր պատկերացումից վեր այդ քաղաքը, այդ մարդը, այդ անձնավորությունը փրկվելու է Հիսուսի անունով։ Ամեն։ Նինվեի մարդիկ հավատացին իսկույն 4-րդ խոսքը ասում է, որ սենց 40 օր պիտի կործանվի, 5-րդ խոսքը ասում է լրիվ ապաշխարեցին մի անգամ։ Քուրթական, մեծից մինչև պստիկը, կենդանիներն էլ անգամ սկսեցին ծոմ վերցնել ու ապաշխարեցին։ Հովնանը սկսում է նեղվել։ 4-րդ խոսքում ասում է Հովնանը տրտմեց մեծ տրտմությունով, 4-րդ գլուխը Հովնանի։ Տրտմեց մեծ տրտմությունով, զայրացավ, աղոտ կարեց Տիրոջը, լնայեք Հովնանի վիճակը չի մարսում։ Աղոտ կարեց Տիրոջը եւ ասեց. «Օ Տեր, սա չէր իմ խոսքը, քանի որ դեռ իմ երկրումն էի Դրա համար էլ աճապարեցի, որ փախչեմ Թարսից, ես տենց է գիտեի, նայեք ինչ ասում, ես տենց է գիտեի իրանք փրկվելու են, ասում է ես այն ժամանակ, որ ասեցիր, էդ են իմ խոսքը փրկվել, դրա համար փախա քեզանից, դրա համար չգնացի քարոզեմ, այ մի հատ էդի մեռնի, դրան հասնում է, գիտես ինչ օինա բերեմ գլխին, Դե հիմա թո սատկի, էդից բարեն ենք, չէ մեկ օգտագործել, մանավանդ կնանի։ Սիրելիներս, նայեք Հովնանի սխալ սպասումը։ Անգամ ես քեզի ասեմ, եթե ինչ որ մեկը ցավացրել է քեզ ու դու ճիշտ ես, բայց դու եկեղեցում ես,
դու բռնել ես Քրիստոսի ճանապարհը, սիրելիներս, դու ոչ մի բան չես կորցրել։ Ոչ մի բան, ընդհանրապես ոչ մի բան չես կորցրել։ Անկամ եթե մենակ ես մնացի, անկամ եթե ամուսին տակ ես թողել, կինը տակ ես թողել, ընկերը տակ ես թողել, երեխա տակ ես թողել, ով ուզում է, եթե դու Քրիստոսի փեշերից բռնած ես, դու ոչինչ չես կորցրել։ Հələ անգամ ավելին ասեմ, իրանել ես փրկելու։ Ամեն։ Նայեք, երբ որ չարի հետ չար ես վերաբերվում, իրան առիթ ես տալիս, որ արդար լինի իր իմ հանդեպ չար վերաբերվելը։ Ես չեմ տեսել այդպիսի տանջանք, ինչպիսին ա եղել, որ երբ որ ես մարդու հետ վատ եմ խոսացել կամ վատ եմ վերաբերվել, բայց ինքը լուր գլուխը կախ լսել այն։ Ես դրանից հետո չեմ տեսել այդպես տանջանք, որ տանջվեմ։ Ես իմ երեխային Էմանուելին օրինակ, ինչքան ջղայնանում եմ, խփում եմ Էմանուելին, դաստիարակում եմ, բան, ասես լուր կայնում է խեղճի պես բան, ես տանջվում եմ։ Այն Դանին, որ մի քիչ ջղայնանում եմ, խփում եմ, սկսում եմ ղժղժալ բան անել, ես հանգիստ եմ։ Չեք նկատել, այդպես իրականություն կա։ Թեկուզ եւ այն երեխասել էր սխալ արել, այն երեխասել էր սխալ արել։ Բայց այնի որ լուր ամնում իմ ներսը քարուքան դան։ Ես մի հատ տես դեպքի մեջ ընկել եմ։ Մի օր հիշում եմ, չնայած ապաշխարելուց հետո էլ եմ եղել, բայց հիշում եմ մի օր ես բանը մի հատ ուսումնարան տեխնիկում էինք սովորում, թե ինչ գեղարվեստի ուսումնարան կար, ստեղ ոսկերչական էինք սովորում, բան մանումենտում։ Այդտեղ մի հատ տնօրեն կար, թե ինչ էր, չգիտեմ ինչ էին կարել, կռիվ էին կարել, խելոք չէին մնացել։ Եկավ ինձ տնօրենը ջղայնացավ, բաս սաղին շարեց, խփում էին, փախնում էին, բան ինձի խփեց, ես էս կայնա։ Մի հատ է խփեց, մի հատ էս կայնաց, գնաց դուց բան արեց, աչքիցս գնա, հեռու գնա, բայց բան չարեց, ես խփում ես, ես նայում էի իրա։ Գիտես, իրականում ես նկատել եմ ուժեղ մարդիկ կարողանում են ներել։ Ուժեղ մարդիկ կարողանում են ներել։ Թույլ մարդիկ անպայման ուզում են վրեժխնդիր լինել։ Ինչի արդյունքում երկուսն էլ այս մարսողության process-ը անցնում են, նկատել եք, երկուսն էլ էս չի թվում նա խփեմ, առաջ դե խփեմ ինչ անեմ, չի թամ խփեմ, դե խփեմ ինչ անեմ, չի թամ ես ինքս եղել եմ այդ տանջանքների մեջ, ես գիտեմ այդ ինչը։ Ես ամիսներով անկեղծ մարդկանց սպանություններ եմ ծրագրել։ Ոնց սպանեմ։ Պատժեստից դուրս գալուց, թե ավտոյից իջնելուց, թե ոնց, ու էդի ինձ ես անկեղծ չէի ուզում սպանել, բայց դրանք ինձ հանգիստ չէր տալիս։ Դրանք ինձ հանգիստ չէր տալ, դե այդ աշխարհն է, հա, քեզի ցավացնողին չես կարող ներես պետք է սպանես, չգիտեմ, կամ չգիտեմ, մի խոսքով, չար աշխարհ, չար տրադիցիաներ, հա, չար պահանջարկներ։ Ու ես գիտեմ այդ դիվային ազդեցությունը, որ մարդուն հանգիստ չի տալիս։ Բայց Հիսուսի անունով փառք ես Տեր իմ Աստված, որ այսօր մարսել եմ սովորել, ներել եմ սովորել ու դուք ներել եք սովորել շատերին ցելներս։ Ու եթե ներող չես, երբեք ոչ միտեղ չասես, որ դու հոգևոր ես։ Եթե դու ներող չես, ոչ միտեղ չես կարող ասես, որ դու քրիստոնյա ես, դու հոգևոր ես։ Որտեղ եթե ձեր թշնամիներին դուք չներեք, ձեր հայրն է, որ երկրքում է, ինչ կանի Ես չների։ Բայց ներելը բացել եմ մի փոքր մարսելու հետ եմ խառնել։ Մարսիլ իրանց արածները։ Սենց մարսելը գիտես ինչ է նշանակում, որ ինչ պետքական է այդ պատմության մեջից։ Վերցնում ես վիտամին, ինչ պետքական չի գնաց կանալիզացիան։ Ինչ ցավացրել են, ինչ հիշողություն գնաց աղբար կղը։ Մարսեք, սիրելիներս, մարսեք ձեզ ցավացնողներին ու շատ կարևոր զենք է դա քրիստոնեական աշխարհում։ Ես ձեզի ասեմ, ատոմային բոմբը այտենց ուժեղ չի։ Էսի հոգևոր աշխարհի ատոմային բոմբն է, երբ որ կարողանում ես ներես ու մարսես։ Մեր Քրիստոսը ներել ու մարսել գիտեր։ Մեր Քրիստոսը խաչի վրա համ ներեց, համ մարսեց։ Հա? Հիմա կասես ոնց մարսեց։ Իրան խաչողներից շատերին հավատում եմ փրկելա, զղջացել են, ապաշխարել են փրկելա։ Այս է մարսողությունը։ Մարսողությունը նա է, ցելիս, երբ որ ինչ որ մեկի հետ ընթարվում ես, հետո ինքը դառնում է քո ամենալավ ընկերը կամ ընկերուհին կամ հարազատը։ Ամեն։ Հալելույա։
Փառք Հիսուսի։ Էլի բան եմ կարդամ։ Առաջի Պետրոս 3:8-17։ Լավ, այս վերջի տերն եմ կարդում, ժամանակը վերջանում։ Չարի փոխարեն չար միատության։ Վերջապես ամեն այդ համամիտ կարեկից եղբայրասեր, բարեսիրտ, քաղցրաբարո եղեք։ Չարի փոխարեն չար միատուցանեք կամ բամբասանքի փոխարեն բամբասանք։ Փաստորը նայեք, բամբասանքի փոխարեն կարող ես բամբասանք։ Էսի գնաց է նրան պատմեց իմ ասածները, ես էլ մեկին գնացի պատմեմ իր արածները, ու սենց գնաց, իմ կռուգի մեջ տարածվում է իր ասածները, իր կռուգի մեջ տարածվում է իր ասածները, ու սենց տեսնում ես մի հատ գրուպա է դարել, մերոնք ու ձերոնք։ Ու վերջում մերոնք ձերոնց խփում են, մերոնք էլ ձերոնք էլ մեռնում են։ Հասկանում եք, սիրելիներս, պատերազմի մեջ, կռվի մեջ հաղթողներ չկան։ Պատերազմի մեջ, կռվի մեջ, առավել ևս ես հոգևոր դաշտի մեջ եմ ասում, պատերազմի մեջ հաղթողները ներողներն են, մարսողներն են։ Ես ձեզ ասեմ, երկնքի պատուհանները կբացվի ու ավելի շատ, ավելի հարմար, ավելի լավ տարբերակներ Աստված ձեզ կօգնի։ Ամեն։ Մի եղբայր ունեմ, իհարկե լավ է, ես չեմ ընկել այդ բանի մեջ, մի եղբայր ունեմ, իր ֆինանսները կտրեցին բանից, ոնց որ եկեղեցին աշխատավարձ էր տալիս, հետո կտրեց, կրիզիս եղավ, ինչ եկեղեցին կանգնացրեց աշխատավարձները, կտրեց աշխատավարձները, այս մեր եղբայրը գայթակղվեց, այդպես վիճաբանություններ ունեցավ հովվի հետ, դուրս եկավ եկեղեցուց բան, հետո նարկոտիկի մեջ, հիմա վերականգնողական կենտրոնում ա մի խոսքով, պրոբլեմների մեջ ընկավ։ Վերցնում եմ ու քննում եմ կյանքը։ Ու մի եղբայր զանգեց իր համար ուզում էր բարեխոսել, սենց, հա բայց աղջան ասում է, սենց, ասում եմ, բայց եղբայր ասում եմ, միգուցե սա իր բարձրանալու, նոր մակարդակին բարձրանալու հնարավորությունն է։ Միգուցե սա իր նոր մակարդակին բարձրանալու նոր բանն էր, հնարավորություններն էր, ինչի չօգտվի, ինչի չհամբերի մի հատ, լավ, հա, ասենք թե կտրեցին աշխատավարձը, ասենք թե բան արեցին, կրիզիս էր, նա չսպասենք երկնքից բա իր զենզուն ա գալու։ Ամեն, սպասենք երկնքից, ինչ ա լինելու, երբ որ քեզ ցավացրեցին, երբ որ քեզ պատահական չի, նայեք, պատահական չի, որ ձեր հանդեպ ինչ-որ մեկը, ինչ-որ վատ կամ լավ ձև ա վերաբերվում, պատահական չի, սպասեք, Տեր իմ Աստված, ես ինչից է, եթե մի երկու բան ա լինում, շատ ա եղել, էլի, ճանապարհին եղել ա, մեքենան ա փչացել կամ ինչ-որ ծառայության եմ գնացել, ինչ-որ խոր չնդոտներ, ասել եմ, Տերը մի բան ուզում անի, Տեր ջան, ինչ ունես ասելու, ասա, Տեր ջան, ինչ ունես անելու, արա, հասկանում ես, երկնքից սպասեք ձեր իրավիճակների մեջ, երկնքից սպասեք, ոչ թե մի անգամից աչքերները հանեք, մի հատ համբերեք հլի, երկնքից սպասեք, աղա պատահական չի, ես մարդը ելել ա քո դեմ, ես ասում եմ պատահական չի, որ ես հայտնվել եմ ինչ-որ մի մակարդակի, որ բոլորի մակարդակից բարձր է, ու պատահական չի, որ ինչ-որ մեկը ուզում է իմ մակարդակից ինձ իջացնի ինչպես որ բոլորի մակարդակն է, պատահական չի, հլը տեսնենք, Տերը ստեղ ոնց ա դրսևորել իրար, Տերը ինչ ունի ստեղ անելու, միգուցե ես խոնար անցնեմ, փառքի պսակը հագնեմ, ասում ով որ փորձությանը ամփերի, ստեղ կարդացի կիսատ թողեցի, երանելի այն մարդը, որ ամփերում ա փորձությանը, որովհետև եթե փորձվելուց ընտիր գտնվի, կյանքի պսակը կառնի, որովհետև փաստորեն փորձության ժամանակ, ծիրներս, փորձվում ենք և ստեղ պետք է տեսնի Աստված ընտիր ենք գտնվում, թե ոչ։ Մենք մեր տառապանքները պետք է գեղեցիկ անցնենք։ Հա քույրերից մեկը կա, չգիտեմ, ով էր այս վերջում ականջս ընկավ, ասում եմ լիքը պրոբլեմների մեջ գալիս եմ, ժպտում եմ բոլորի երեսներին։ Սա հաղթանակ է, ոչ թե կեղծավորություն է։ Սա հաղթանակ է, որ սատանան քեզ չի կարող տապալի վերջնական, հասկանում ես։ Մեկին ասում ես կգաս եկեղեցի, չէ, ինչ է եղել, պրոբլեմ ունեմ։ Ասի, բա որտեղ է պրոբլեմը լուծվելու, տապալեց քեզ, վազի արի եկեղեցի Քրիստոսի առաջը լացի, Քրիստոսի առաջ ծնկի, Քրիստոսի առաջ աղաղակի, ասա, Տեր Հիսուս, պրոբլեմ ունեմ,
Իմ հետ սենց են վարվել, բայց ես չեմ ուզում, որ իրանց չարին չարով պատասխանեմ, ու անգամ չեմ ուզում, որ դու էլ իրանց պատժես կամ ինչ-որ վատ բան լինի, Տեր ջան, ների իրանց, ուղղակի խնդրում եմ, ստեղ սովորացրու, ինչ պետք է ես անեմ։ Իրան դու գիտես ոնց կսովորացնես։ Ամեն։ Առաջի Պետրոսն է կարդում։ Մի քիչ դիմացեք։ Մերսի, որ ինձ դիմանում եք։ Որտեղ որ կամենում եք կյանքը սիրել, ձերն շատ ուժեղ խոսել։ Ով որ կամենում եք կյանքը սիրել եւ լավ օրեր տեսնել, թողի լեզուն չարությունից լուր բայ։ Եվ իր շրթունքները, որ նենգություն չխոսի, չարից հետ քաշվի, բարին արա, նա ինչի ասում, հետ քաշվի, գլուխդ առ ու փախի այդ չարից։ Նա ասում է չարից հետ քաշվի ու բարի արա։ Հիշում եք, որ բանին եղբայրներից Կայնն ու Աբելը, որ զոհ մատուցանեցին, հա, Կայնը հելավ աղբորը սպանեց Աբելին։ Բայց Աստված նախորոք ասեց, լսի, եթե բարի լինես, Սատանան դրանդ առաջ սպասում է քեզ։ Հելնես, քեզի ծրագիր տա, դու անես։ Եթե բարի լինես, կհաղթես դրան։ Ու այդ ժամանակ, ես գիտեմ, որ մենք բոլորս պատերազմի մեջ ենք, պայքարի մեջ ենք, սենց ինչ որ ես պատմում եմ, սենց հալածյուղի պես չեմ անցել։ Ու ինչ որ դու ես անցել, հալածյուղի պես չես անցել, բայց անցնելուց իրոք եմ ասում, քո պես զորավոր, ոնց որ տրինաժորից նոր դուրս եկած մարդ, ուժեղ։ Ամեն։ Թողի լեզուն չարությունից բայ, չարից հետ քաշվի ու բարի արա։ Չար անելուց հետ քաշվի, բարի անելուց առաջ գնա։ Խաղաղություն որոնի եւ դրան հետևի։ Տիրոջ աչքերը արդարների վրա են, նրա ականջները դեպի նրանց աղոթքը։ Տիրոջ երեսը չարագործների վրա է։ Այսինքն, որ ասում է, Տեր ջան, երեսը փայլեցրու ին վրա, այնպես չի Տերը մենակ արդարների վրա իր երեսը փայլեցնում։ Ես Աստվածաշունչում էլի տեղեր եմ գտել, որ Աստված իր երեսը փայլացրեց, իր երեսը ծագեցրեց ամբարիշտների վրա ու սարսափեցին։ Հալելույա։ Եվ ով է նա, որ չարչարեց ձեզ, տեսեք ստեղել է շատ լավ բան է սովորացնում, ով է նա, որ չարչարի ձեզ, եթե դուք բարին հետևող լինեք, ու շարունակությունը, բայց, ասում է չեն չարչարի ձեզ, եթե դուք բարին հետևող լինեք, մեկ այլ խոսքերով, եթե դուք բարին հետևող լինեք, ձեզ չեն չարչարի, արեք անկեղծ լինենք, որ մեր ոտը մեկը տրորում է, արեք անկեղծ լինենք, ընդ մի հատ ստորակետը մեր բաժինն է, մի հատ ինչ-որ բան կա, հաստատ մեր բաժինն է, ճիշտ է, կարող է մերը շատ փոքր էր, ինքը շատ մեծ արեց, բայց հաստատ մենք կարող ենք պատճառ դառնանք, որ ինչ-որ մեկը մեր ոտը տրորի։ Այս հոգևոր կյանքը ինքան լավն է, բանը, երբ որ ապաշխարում ես, աշխարհում որ ոտը տրորում են, ասում են, ապեր դեմը չես կարող նայել, ստեղ հենց ոտը տրորում են, դու էլ ես ասում ներողություն, ոտս բերել էի ոտի տակ, այն ոտ տրորողն էլ ասում, կներես ոտը չտեսա։ Երկու հոգևոր իրար ոտ տրորում են, ասում, կներես էլի ոտը սխալ տեղ դրեցի, ասում, չէ, իսկ կներես էլի ոտը չտեսա։ Այս է իրական հոգևոր կյանքը, որ ամեն մեկը իր բաժինը վերցնի, խելոք ու սկսի էդի մարսել։ Ամեն։ Ով է նա, որ ձեզ հալածի, եթե դուք բարին հետևող եք, բայց ասում է, թեև չարչարվեք էլ, արդարության համար, այդ դեպքում արդեն երանելի է։ Ոչ մեկ ձեզ մաքուր լինելու համար, ոչ մի բան չի անի։ Բայց եթե հանկարծ ինչ-որ մեկն էլ ձեր արդար լինելու համար ձեզ ինչ-որ բան անի, ասում է, դա երանելի եք դուք։ Երանելիներ, կարող կարդաք Աստվածաշնչում, ովքեր են երանելիները, ու ինչերն են երանելիները, ինչ անողներն են երանելիները։ Դրանցից մեկը սա է, սիրելիներս, որ իզուր տեղը, երբ որ ձեզ հալածում են, դու ամենալավ մարդն ես, երանելի մարդն ես։ Ամեն, բայց հենց հանգարց մի ամիտ իրանց նման դու վարվեցիր, իրանց հավասարվեցիր։
Նրանց երկյուղից մի վախեցեք, մի շփոթվեք, միշտ պատրաստ եղեք հեզությամբ եւ երկյուղացությամբ պատասխան տալու ամենին։ Դες չի ասում լռի, չի ասում մի խոսա, ասում է պատրաստ եղեք հեզությամբ եւ երկյուղացությամբ, նայ, հեզ ու Աստծո երկյուղը վրեդ իրանց հետ խոսած պատասխան տաս, որ ձեր մեջ եղած հույսի համար պատճառ հարցնի, երբ որ բարի խշմտանք ունեցեք, որ ինչ բանի համար, որ ձեզ չարախոսում են ձեզանից, ինչպես չարագործներից, ամոթով մնան նրանք, որ Քրիստոսումը ձեր բարի վարքը բամբասում են։ Ուստի շարունակությունը ավելի լավ է, եթե Աստծո կամքը սա կամենում է, բարի գործերով չարչարվեք, քան թե չար գործերով։ Ավելի լավ է այդ դեպքում, հա, մեկը ինքը ասեց մի բան, ես է պետք է ասեմ մի բան, կռվենք, հա, չարչարվենք, հա, ինչ որ խնդրի մեջ։ Ավելի լավ ասում է բարի գործերի համար չարչարվեմ, քան թե մի հատ տեղը դնեմ, հետո չարչարվեմ իմ ասածների համար։ Ամեն։ Նայեք, ցելես, էսի Հիսուսի սովորացրածներն է շատ բաներ, մենք նայում ենք առաքյալների սովորացածները, Հիսուսի սովորացածները, նայեք, մենք հետո էլ ասում ենք ո՞նց է եղել, որ Հիսուսի մոտ ստացվում է մեղավոր փրկել, մեր մոտ չի ստացվում։ Որտեղ մեղավորը մի հատ ձենը բարձրացնում է մեր վրա, մենք ավելի ենք բարձրացնում իր վրա։ Նկատել եք։ Դրա համար էլ հույս չկա իրան փրկելու։ Բայց հենց ձենը բարձրացնում է քո վրա, դու հանգիստ, պատասխանում ես, խոսում ես։ Եկի գնում ասում, բայց ես մարդուն արժեր լսեի, թեկուզ այդ ժամանակ մի քիչ կապրիզներ անում։ Հետո մի մտածեք սերնես, որ մեղավորները չեն ուզում իրաց ցույց տալ։ Սկզբից հենց գնում ես ինչ-որ մեկի հետ հանդիպելու մեղավորի այցելության, հենց ուզում է իրան ցույց տա, դու էլ քեզ ես ցույց տալու։ Որտեղ կորցնում ես բոլոր շանսերը, որ իրան կփրկես։ Ամեն։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, եկեք ոտքի կանգնենք, ինչ որ բան կարողացա հասնել։ Իմ նպատակն է ցելներս, որ մարսենք մեր դեմ սխալներ անողների, մեղքեր գործողների, չարություն անողների արարքները, կարողանանք մարսենք, որտեղ եթե չմարսենք, ամեն մեկի արածի համար, շրախ, կես մեկին, այն մեկին, վերջում էլ ասելու են, ես ինչ կրվարար ծառայող, ես ինչ վատ ծառայող, սաղ այդ պրոբլեմը անում, ես նրան անենք մի հատ խոնար ու հեզ Մովսեսի պես ծառա բերենք, դնենք թող ծառայ։ Ցելիս ու